Господи, спаси и сохрани. Չեմ կարողանում։ Ոխենում եմ։ Միշտ երազել եմ նման բուտերբրոդ սարքել։ Ոյ Աստված։ Ում հիվանդ երևակայությամբ է դա անցել։ Սա ուղղակի Դուք գիտեք, թե ես ինչքան եմ սիրում տարօրինակ բաներ։ Օրինակ, տարօրինակ կոնֆետներ, տարօրինակ բաղադրատոմսեր, տարօրինակ համադրություններ, բայց կան բաներ, որ անգամ ինձ համար են չափազանց տարօրինակ։ Այսօր միասին փորձարկելու ենք 5 սննդային համադրություններ, միքսեր, որոնք մարդիկ իսկապես ուտում են ու կհասկանանք արդյոք դրանք համեղ են, թե ինչ որ մեկի հիվանդ երևակայությունն են։ Ես Շողիկն եմ, դու դիտում ես Շոկ բլոգը, գնացինք։ Չզարմանաք, որ մի օր ես հայտնվեմ հիվանդանոցում, որովհետև նորմալ մարդիկ ուտում են նորմալ ուտելիք, իսկ ես պատրաստվում եմ ուտել սա։ Առանձին միլիոնավոր մարդիկ սիրում են շոկոլադ, երշիկ ու վստահ եմ, որ դու էլ ես սիրում։ Եթե սիրում ես, գրիր մեկնաբանություններում։ Ու ինչ որ մեկը մի օր արթնացել է ու մտածել է. ինչ լավ կլիներ փորձեինք շոկոլադը երշիկով։ Դե ինչ, գնանք փորձելու։ Դեռ չեմ փորձել, բայց իմ ուղեղն ասում է Շողիկ, քանի ուշ չի հրաժարվիր այս մտքից։ Բայց գիտեք, ես հեշտ հանձնվողներից չեմ։ Միշտ երազել եմ նման բուտերբրոդ սարքել, բայց իհարկե ոչ շոկոլադով։ Թե ինչ եկեք փորձենք ու հասկանանք արդյոք սա հանճարեղ գաղափար է, թե հերթական հիմարությունը։ Հետադարձի ճանապարհ չկա։ Եթե անկեղծ չհասկացա, թե հենց նոր ինչ կերա, եկեք երշիկի շերտը մի քիչ բարակացնենք, որ ավելի հասկանալի լինի։ Շատ տարօրինակ ու անհասկանալի համադրություն է։ Ուղեղս մի տեսակ կախել է, չեմ հասկանում ինչա կատարվում։ Սկզբում զգում ես երշիկի համը, հետո գալիս է շոկոլադի քաղցրությունը։ Ասել, որ զզվելի է, զզվելի չէ, բայց միևնույն ժամանակ չեմ կարող ասել, որ համեղ է։ Ուղղակի շատ չափից դուրս տարօրինակ համադրություն է։ 10-ից երևի 4 միավոր հետաքրքիր էր, բայց հաջորդ անգամ հաստատ չեմ փորձի։ Անցնենք հաջորդին։ Հաջորդ համադրությունը մեղր եւ վարունգ։ Ուզում եմ անկեղծ ասել, որ այդքան էլ չեմ սիրում մեղր, ու սա իսկական փորձություն է լինելու ինձ համար։ Ապահովության համար սա թող մնա այստեղ մոտակայքում միտեղ, մարդ ես գուցե պետք գա կամ գուցե ընդհանրապես պետք չգա ու այս համադրությունից հետո սկսեմ սիրել մեղրը, ինչի վրա խիստ կասկածում եմ։ Այս վիդեոից հետո ինձ թվում է ոչ միայն չեմ սիրելու մեղրը, այլ նաև ատելու եմ վարունգը։ Господи, спаси и сохрани. Սիրում եք մեղր, գրեք մեկնաբանություններում, իմանամ շատ մեղրասերներ կան, թե ոչ։ Ոյ Աստված։ Ոխենում եմ։ Մեղրի հոտը։
Իհարկե չեմ կարող ասել, որ այս համադրությունից հետո սկսեցի սիրել մեղրը, բայց այս համադրությունը այդքան էլ վատը չէր, որքան ես պատկերացնում էի։ Ոնց որ մեղրը ջուր ծամես, մի քիչ քաղցր վարունգ ուտես։ Վատը չէր, կգնահատեմ 10-ից 5.5 միավոր գոյության իրավունք ունի, ես կասեի, եթե սիրում եք մեղր, սիրում եք վարունգ, սա շատ լավ զովացնող քաղցր տարբերակ է, այնպես որ կարող եք փորձել այս տարբերակը։ Վատը չէր, 5.5 միավոր եմ գնահատում նրա համար, որովհետև մեղր չեմ սիրում, եթե սիրեի, ինձ թվում է ավելի բարձր կգնահատեի, այնպես որ անպայման փորձեք ու գրեք մեկնաբանություններում արդյոք հավանել եք, թե ոչ, ինձ շատ հետաքրքիր է, կկարդամ բոլոր մեկնաբանությունները ու հատ-հատ կպատասխանեմ։ Անկեղծ վատը չէր։ Ես որովհետև շատ վատի էի պատրաստվել, սա էլ ձեզ վկա։ Նայեք այս վիդեոն մինչև վերջ, որովհետև ամենատարօրինակ համադրությունը թողել եմ վերջում։ Իսկ հիմա անցնենք համեմատաբար ամենանորմալ, ամենաանշարժ տարբերակին՝ պաղպաղակը չիփսով։ Լսել եմ, որ շատերն են հավանում այս միքսը, բայց արդյոք կհավանեմ ես, թե ոչ, կպարզենք հիմա։ Գիտեք, որ ես այդքան էլ չեմ սիրում քաղցրի ու աղիի համադրությունը, բայց այս աշխատող տարբերակ է։ Սկզբում զգում ես պաղպաղակի քաղցրությունն ու սառնությունը, ու երևի հենց այդ սառնությունն էլ չի թողնում, որ շատ ուժեղ զգաս չիփսի աղիությունը։ Իրականում լավ համադրություն էր, հավես խրթխրթում էր վերանում։ Ինձ դուր եկավ 10-ից 6 միավոր, ու եթե անկեղծ լինեմ ձեզ հետ, ճիշտ է, վատը չէր, բայց եւս մեկ անգամ չէի փորձի այս համադրությունը, ինձ դուր է գալիս առանձին ուտել չիփսը, առանձին ուտել պաղպաղակը։ Այնպես որ հա, կան մարդիկ, ովքեր հավանում են սա, ես նույնպես որոշակիորեն հավանեցի, բայց սա չդարձավ իմ ֆավորիտը։ 10-ից 6 միավոր։ Անցնենք հաջորդին։ Քանի գնում երազներն են քաղցրանում։ Եթե այս սցենարը ես գրած չլինեի, կմտածեի, որ գրել է իմ ողերիմ թշնամին, որովհետև ոնց կարելի է ուտել բանանը մայոնեզով։ Ես ուղղակի չեմ պատկերացնում, ում հիվանդ երևակայությամբ է դա անցել, չգիտեմ։ Կյանքում առաջին անգամ ուզում էի ճիշտ բացել բանանը, ու շատ դժվարությամբ ստացվեց։ Լավ, շողիկ, պատկերացրու, որ սա ուղղակի խտացրած կաթ է, շատ քաղցր, համեղ, այլ ոչ թե մայոնեզ։ Չեք պատկերացնի հիմա ոնց եմ ուզում անջատել այս տեսախցիկը ու դադարեցնել նկարահանումները, որովհետև աշխարհում չպիտի գոյություն ունենա նման համադրություն։ Արդեն սիրտս խառնում է, մենակ այդ մտքից, որ պիտի սա ուտեմ, ես ինձ արդեն վատ եմ զգում։ Չեմ կարողանում։ Դուք գիտեք, որ ես լրիվ անկեղծ եմ ձեզ հետ, ու այս անգամն էլ բացառություն չի։
Համադրությունը այդքան էլ վատը չէր, ամեն ինչ իմ ուղեղի, իմ երևակայության մեջ է։ Ուղղակի, որ ես պատկերացնում եմ բանանը ու մայոնեզը ինչքան անհամատեղելի են իրար հետ, դրանից միանգամից սիրտս խառնում է, բայց ինձ թվում է շատ մարդկանց այդ դուր կգա։ Սա իմ խնդիրն է զուտ։ Ես անձամբ գնահատում եմ սա 10-ից 4 միավոր, բայց հաստատ լիքը մարդիկ սա կգնահատեին 10-ից երևի 8 միավոր։ Ձեզ շատ եմ խնդրում, անպայման փորձել ես համադրությունը, որովհետև բաղադրիչները շատ հասանելի են, բոլորի տանը կլինեն, փորձեք, խնդրում եմ եւ գրեք մեկնաբանություններում, արդյոք սա ձեզ դուր է գալիս, թե չէ։ Եթե երևի իմ երևակայությունը չլիներ, հաստատ ինձ սա դուր կգար, բայց այս պահին չսիրեցի ես համադրությունը։ Ինձ թվում էր, որ նախորդ միքսից հետո ավելի տարօրինակ բան դժվար հանդիպեմ, բայց այս մեկը հավատացնում եմ ձեզ ամենատարօրինակն է ու ուղեղիս մեջ ուղակի չի տեղավորվում։ Արագ պատրաստվող լապշա եւ խտացրած կաթ։ Այո, դուք լրիվ ճիշտ լսեցիք։ Ես չգիտեմ արդեն սա փորձարկումից վերածվում է ինչ-որ վտանգավոր փորձության, չգիտեմ էլ անգամ արդյոք արժի փորձել սա, թե ոչ։ Եթե հենց հիմա լայք դնես այս վիդեոին, պատրաստի լապշան կհայտնվի այստեղ։ Դրեցիր։ Հիմա ձեզ մոտ հարց կառաջանա, համեմունքները լցրել եմ, թե ոչ։ Ինձ մոտ էլ էր այդ հարցը առաջացել, մտածում էի համեմունքները լցնեմ, թե չէ, որովհետև առանց համեմունք հաստատ ուտելու մի բան կստացվի, իսկ համեմունքով շատ եմ կասկածում։ Եկեք ավելացնենք համեմունքները։ Տավարի մսի հոտ է գալիս, պատկերացնում եք դա խտացրած կաթի հետ, ես չեմ պատկերացնում։ Դες ռեալ մարդ կա, որ սա կերել է ու ասել է. «Վաու, այս ինչ համով է սրանից հետո այս արագ պատրաստվող լապշան մենակ խտացրած կաթով եմ ուտելու»։ Չեք պատկերացնի, այդ նախորդ 4 համադրություններից հետո սիրտս ոնց է խառնում։ Կարելի է ասել ուղակի փչացրի լապշան եւ խտացրած կաթը։ Գուցե եթե համեմունքը չլցնեի, մի քիչ, մի քանի տոկոս ավելի համեղ ստացվեր, բայց այսպես ինձ համար, սա իմ կարծիքն է, համեղ չէ ընդհանրապես։ Չեմ կարծում, որ կգտնվի ինչ-որ մեկը, ով կասի սա համեղ է։ Եթե փորձել եք ու ձեզ դուր է եկել, խնդրում եմ գրեք մեկնաբանություններում, ինձ շատ հետաքրքիր է, բայց կարծում եմ, որ ոչ մեկ չի գրելու նման մեկնաբանություն, այնպես որ գնահատում եմ 10-ից 3 միավոր միայն նրա համար, որ կերա ու հետ չտվեցի։ Դե ինչ, փորձեցի բոլոր 5 համադրություններն էլ ու մի բան կարող եմ ասել, որ սա շատ վատ գաղափար էր, որովհետև չեմ կարող ասել, թե ինչ եմ զգում այս պահին, համ հետաքրքիր էր, համ վախենալու էր, համ անհասկանալի էր, բայց ամենավախենալուն գիտեք որն է, որ համացանցում կան նմանատիպ լիքը, բայց ավելի տարօրինակ համադրություններ, որոնց մասին դուք հենց հիմա գրում եք մեկնաբանություններում, որ փորձեմ հաջորդ վիդեոներում։ Դե ինչ, սպասում եմ ձեր խելահեղ մեկնաբանություններին, գաղափարներին, ինչպես նաև հազարավոր լայքերին, անպայման բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի շատ շուտով հասնենք 60,000 հետևորդի։ Ես ձեզ շատ եմ սիրում, կհանդիպենք հաջորդ անգամ։ Հաջողություն։